Azat lucrări sau nu աշխատանքը, ես Ara Abrahamian în Barevzes. Vrestani mai lecăcum a vart vele Hayastani artakin gortserii nacharar Ararat Mirzani și Azerbaijani agen nacharar Ceyhun Bayramovi yerkom handipuma. Handipan vera berel mandra master derevs chena ortvum. Arafain Kovkasi și Vrestani ճգնաժամի հարցերով Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոևո Կլարը Անդրե Դեռնալով այս հանդիպանը նշել է, որ Եվրոպական Միությունը աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի Վրաստանում արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների հանդիպում անցկացնելու փոխադարձ որոշմանը։ Այս մասին էլ նա գրել է Twitter-ի իր միկրոբլոգում։ Հանդիպան վերաբերյալ Twitter-ում գրառում էր արել նաև Վրաստանի ԱԳՆ-ի նշելով, թե վստահ է, որ տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ իրենց համատեղ ջանքերը արդյունք կտան։ Նա նաև գրել էր, թե շատ հպարտ է, որ Թբիլիսին դարձել է Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպման վայրը։ Արարատ Միրզանի մինչև այս հանդիպումը հյուրընկալել էր Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Քննարկման հիմնական թեման Թբիլիսիում կայանալիք Արարատ Միրզոյան Ջեյհուն Բայրամով հանդիպումներ։ Ղարիբաշվիլին ընդգծել է դրական երկխոսություն ունենալու կարևորությունը։ Կողմերն անդրադարձել են նաև հայ-վրացական երկկողմ հարաբերություններին և ապագայում գործակցության հեռանկարներին, մասնավորապես տնտեսության և երկկողմ առևտրի բնագավառներում։ Արարատ Միրզոյանը և Իրակլի Ղարիբաշվիլին խոսել են Հարավային Կովկասում տեղի ունեցած վերջին զարգացումներից ընդգծելով խաղաղ տարածաշրջան ունենալու անհրաժեշտությունը։ Երեք Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերից մեկում տեղի ունեցած դժբախտ պատարի հետևանքով վնասվածքներ է ստացել և հիվանդանոց տեղափոխվել Բուշկետի պետ բուժակ պայմանագրենցին ծառայող կրտսեր սերժանտ 37-ամյա Քրիստինե Միխայելի Չիչյանը։ Չնայած բժիշկների գործադրած ջանքերին, այսօր Չիչյանը ցավոք մահացել է։ Տարվում է քննություն դեպքի անգամանքները լիարժեք պարզելու համար։ Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտում նրա ընտանիքի անդամներին, հարազատներին ու ծառայակիցներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Ուիլյամ Բերնսին, զրուցակիցները քննարկել են միջազգային և տարածաշրջանային անվտանգությանը, ահաբեկչության դեմ պայքարին վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Բերնսի հետ հանդիպել է նաև Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-ԱՄՆ երկկողմ հարաբերությունների հետագա զարգացումը, անդրադարձել Հայաստան-Ադրբեջան և Հայաստան-Թուրքիա բանակցային գործընթացներին։ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է սահմանապահ զորքերի կազմավորման 30-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Վարչապետը խոսել է սահմանապահ զորքերի նշանակության, նրանց առաքելության, կարևորության մասին, անդրադարձել նաև խաղաղության գործընթացին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հարգելի ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները հանձնվեն սահմանապահ զորքերի հսկողությանը, այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը ներկա է գտնվել ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կազմավորման 30-ամյակին նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Վարչապետը շնորհավորելով սահմանապահներին նշել է, որ մեր առաքելությունը մեկն է՝ ապահովել Հայաստանի անվտանգ բարեկեցիկ զարգացումն ու անկախությունը։ Ուզում եմ ընդգծել, որ սուտ գաղափարի հայեցակարգի առումով սահմանապահ զորքերը ընդհանրապես խաղաղության սիմվոլ են և խաղաղության խորհրդանիշ, որովհետև այն սահմաններում, որի պահպանությունը հանձնված է սահմանապահ զորքերին, սովորաբար համարվում են խաղաղ սահմաններ, որովհետև ենթադրվում է, որ այդ սահմանների ուղղությամբ գտնվող երկրների պետությունների հետ կնքված է բարեկամության պայմանագիր կամ խաղաղության պայմանագիր, և սա շատ կարևոր հանգամանք է արձանագրելու։ Սահմանապահ զորքերը ըստ էության իրենց կազմավորումից ի վեր միշտ չէ և ամենուր չէ, որ այս գործառույթի տրամաբանությամբ են գործել, հայտարարեց վարչապետը։ Մենք գլուխ ենք խոնարհում, երբ հարգանքի տուրք ենք մատուցում սահմանապահ զորքերի այն ծառայողներին, ովքեր ընկել են հանուն հայրենիքի։ Բայց եվ ուզում եմ կրկին ընդգծել, որ հենց այս է մեր քաղաքականության տրամաբանությունը, որ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները առանց բացառության հանձնվեն սահմանապահ զորքերի հսկողությանը, և բանակի ստորաբաժանումները
վերադառնան մշտական տեղակայման վայրեր։ Եվ հենց զինված ուժերի տրամաբանության մեջ հենց այս նկատի ունենք խաղության օրակարգ ասելով, հենց այս նկատի ունենք, երբ որ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգ։ Իհարկե, այս ամենը շատ բարդությունների հետ է կապված, ավելացրեց Նիկոլ Փաշինյանը։ Ըստ վարչապետի, մեր երկրի առաջ կանգնած անվտանգության հետ կապված մարտահրավերները ոչ միայն լուծված չեն, այլև դրանք շարունակում են մնալ մտահոգիչ։ Շատ է քննարկվում այն, որ այո, մեզ պետք է խաղաղություն, բայց ոչ ցանկացած գնով, բայց ոչ ամեն գնով։ Ընդհանրապես որևէ բան պետք չէ որևէ մեկին ամեն գնով կամ ցանկացած գնով, որովհետև ամեն ինչ ունի իր գինը, եւ խաղաղության կարելի է հասնել ոչ թե ամեն ինչի գնով, ոչ թե ամեն գնով, այլ հենց խաղաղության գնով։ Ես այս առիթով այս ամենը ասում եմ ընդգծելու համար մեր քաղաքականության ուղղությունը եւ ցանկությունը, բայց նաեւ արձանագրելով, որ այս նպատակին հասնելու համար մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու, շատ բարդ եւ դժվարին ճանապարհ ունենք անցնելու։ Վարչապետի խոսքով, բոլորս առաջին հերթին երկրի քաղաքական ղեկավարությունը պիտի աշխատենք, որպեսզի ապահովենք խաղաղություն եւ կայունություն մեր երկրի սահմանների երկայնքով։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, ռազմաքաղաքական ղեկավարության առաքելությունը մեկն է՝ ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգ բարեկեցիկ զարգացումը եւ ապագան, ապահովել Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Այլ թեմաներ. Ճանապարհային երթևեկության անվտանգության պահպանման էլեկտրոնային համակարգերի կառավարումը Security Dream-ի փոխարեն այսուհետև ամբողջությամբ իրականացնի ոստիկանությունը տեսան լուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն ՊՈԱԿ-ի միջոցով։ Որոշումը կայացվել էր հուլիսի 14-ի կառավարության նիստին։ Այս ուղղությամբ ոստիկանության կողմից արդեն իսկ մշակվում է նորմատիվ իրավականակտերի փոփոխությունների վերաբերյալ փաթեթը։ Որոշումը կայացվել է հաշվի առնելով ոլորտում առկա չարաշահումները։ Security Dream-ի դարաշրջանը բարեհաջողավարտվում է հուլիսի 14-ին կայացած կառավարության նիստին, հայտարարեց վարչապետը, հայտնելով. Ճանապարհային երթևեկության անվտանգության պահպանման էլեկտրոնային համակարգն այսուհետ ամբողջությամբ կկառավարի ոստիկանությունը։ Դրա համար մինչև տարեվերջ կստեղծվի տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն ՊՈԱԿ-ը։ Այս որոշման համար վերջին կաթիլը, ինչպես պարոն Ղազարյանը նշեց, հանդիսացել է այն, երբ մենք փորձում էինք կամ չենք փորձում, մրցույթ ենք հայտարարել եւ փորձել ենք հնարավորինս այդ մրցութային պայմաններով պաշտպանել հանրային շահը ավելի շատ, եւ տեսել ենք, որ մրցույթը, մրցութային օրենսդրությունը եւ այլն մանիպուլյացիաների որոշակի համար է օգտագործվում, մրցութային ինչ-որ սխեմաներ են օգտագործվում եւ այլն, մենք որոշել ենք ընդհանրապես այս թեման ֆունդամենտալ ձևով փակել։ ՊՈԱԿ-ի պահպանման ծախսերն իրականացվելու են ոստիկանության յուրաքանչյուր տարվա բյուջեով, հավատարմագրային կառավարման ծառայություն, գնման առարկայի գծով սահմանվող հատկացումներով։ Կառույցի ստեղծման աշխատանքներն արդեն իսկ ընթացքի մեջ են։ Բացի ներկայումս Security Dream-ի ՍՊ-ին վերապահված գործառույթներից, մոտ ապագայում նախատեսում են նաև ընդլայնել տեսալուսանկարանող համակարգերի կարողությունները և իրավապահ մարմինների գործունեության միջոցով այդ կարողությունները ուղղել նաև հանցագործությունների նախակնխման, բացահայտման, հետախուզվող անձանց հայտնաբերմանը, հասարակական կարգի պահպանմանը։ 2004 թվականին հիմնված Security Dream-ի անունը սկսեց շրջանառվել դեռևս 2011 թվականին, երբ այն շահեց արագաչափերի եւ տեսախցիկների ձեռքբերման ու շահագործման մրցույթը։ Անցած տարիներին ընկերությունն աչքի էր ընկել բազմաթիվ չարաշահումներով, 2017 թվականին կնքված պայմանագրով ոստիկանությունը փոխհատուցել էր ընկերության կատարած ծախսերը եւ արձանագրված խախտումների արդյունքում գոյացած ստուգանքների 10%-ը։ Բացի այդ, ոստիկանության տվյալներով ընկերությունը տարեկան ստացել էր աշխատավարձերի ու տեխնիկական ապահովման համապատասխանաբար 1.5 միլիարդ եւ 825 միլիոն դրամի չափով փոխհատուցում։ Ինչու ավելի շուտ եւ ավելի արագ չեն կայացնում այս որոշումը, որովհետեւ գործառույթը ինքնին բավականին բարդ է եւ մեր հիմնական խնդիրը հետեւյալն է, թե արդյոք մենք կարողանանք պետական տանիքի ներքո
այդ գործառույթը իրականացնել եւ բավականին երկար ժամանակ աշխատանքները արվել են եւ մենք հիմա աստեյության համոզված ենք, որ այդ գործառույթները պատշաճ ձևով կիրականացվեն եւ այստեղ այլևս խոսակցություն չի լինի պետությունը եկամտի որ մասը ում հետ պետքա բաժանի, մենք այդ ամբողջ եկամուտը բերում ենք պետական տիրույթ եւ արդեն մնացածը մեր ներքին քննարկումների հարցն է։ Security Dream-ի չարաշահումներն այսքանով չեն ավարտվել։ Արդեն 2018 թվականին ոստիկանությունը հայտարարեց ընկերության կողմից պետական միջոցների հապշտակության մասին։ 2017 թվականի փետրվարից 2018 թվականի հունիս կազմվել են փաստացի չմատուցված ծառայությունների վերաբերյալ կեղծ կատարողական ակտեր, որոնց հիման վրա հիմնված կեղծ հաշվետվությունները ներկայացվել են ճանապարհային ոստիկանություն։ Արդյունքում Security Dream եւ Ellipse GA ընկերությունների տնօրինությունը հապշտակել է մոտ 1 միլիարդ 15 870 000 դրամ։ Ընկերության գործադիր տնօրենը ձերբակալվելուց հետո գրավով ազատվել էր ու պարտավորվել հատուցել պատճառած վնասը։ Մեկ այլ գործով էլ պարզվել էր, որ ճանապարհային ոստիկանության կողմից ամսական ստացած 70 միլիոն դրամից ընկերությունը նպատակային օգտագործել էր միայն 27 միլիոն դրամը, իսկ մյուս 43 միլիոնը յուրացրել էր։ Չարաշահումների արդիվ հարուցվել էին քրեական գործեր։ Հայաստանում ընթացող կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի քննությունների վերջին տեսական փուլին հաջորդել է միջազգային խմբային աշխատանք միջոցառումը։ Տարբեր երկրների ներկայացուցիչներից կազմված թիմերը Երևանի պետական համալսարանում օլիմպիադայի միջազգային ժյուրիի անդամների ներկայացրել են իրենց թիմային համատեղ նորարարական գիտական աշխատանքները։ Միջազգային օլիմպիադան անցկացվում է Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աջակցությամբ, ծրագիրը համակարգում է Երևանի պետական համալսարանը։ Երևանի պետական համալսարանում կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի շրջանակում մրցույթի մասնակիցների համար առաջին անգամ տեղի ունեցել նոր ձևաչափով անցկացվող միջազգային խմբային աշխատանք միջոցառումը։ Այն լիովին տարբերվում է օլիմպիադայի ավանդական, տեսական եւ փորձարարական աշխատանքներից։ Չափորոշիչները շատ տարբեր են։ Դա կարող է լինել պոստերի գիտականությունը, պոստերի պրոֆեսիոնալությունը, նորարարությունը, թե ինչքանով է այն նոր եւ թարմություն բերում գիտության ոլորտ։ Պետք է ուշադրի լինեն, թե ինչքանով են տեղյակ նրանք այդ ոլորտից, այդ ինչքանով են տեղյակ իրենց պաստառից ու ինչքանով են աշխատել։ Մասնակիցները նորարարական մտածողությամբ պետք է լուծեն իրենց առջև դրված կենսաբանական խնդիրը, ապա պաստառներով ներկայացնեն իրենց աշխատանքը, որը կգնահատի ժյուրին։ Նրանք աշխատում են գիտական օլիմպիադաների քննական ընթացքն ապահովելու համար կազմ կոմիտեի կողմից մշակված հատուկ ծրագրով։ Մենք արդեն իսկ նախատեսված չափորոշիչների հիման վրա ուսումնասիրել ենք այս պոստերները։ Հիմա տեղում փորձում ենք հասկանալ մյուս հարցերը, որ մեզ հետաքրքրում են։ Օրինակ, ինչ աղբյուրներից են օգտվել։ Տեղում մասնակիցների հետ շփվելով մենք փորձում ենք նաև գնահատել աշակերտների խմբային գործակցության հմտությունները։ Պաստառներով գիտական նախագիծ ներկայացնելը նոր առաջադրանք է օլիմպիադայի մասնակիցների համար։ Նրանց օգնում են համակարգողները, փորձառու երիտասարդ գիտնականներ, գիտությամբ զբաղվող ուսանողներ կամ կենսաբանության միջազգային օլիմպիադայի շրջանավարտներ, որոնք ուղղորդում են մասնակիցներին աշխատանքներն իրականացնելիս։ Այս դեպքում մենք առաջարկել ենք Հանտինգտոն հիվանդության լուծումը, որը գենետիկական նյարդային խանգարումներ է առաջացնում, եւ մենք առաջարկել ենք տարբեր փուլերում, նախնական եւ հետագա փուլերում, ավելի դժվար փուլերում դրա հիվանդության լուծումը ինֆորմացիա ներդնել ներարկելով մեր օրգանիզմ եւ թույլատնելու սիմպտոմները։ Մասնակիցները նշում են, որ խմբային նախապատրաստական արցանց աշխատանքը շատ հետաքրքիր ու արդյունավետ էր։ Միայն խնդիրը առաջանում ժամային գոտիների հետ կապված։ Այս պահին նրանք ներկայացնում են խնդրի զուտ տեսական լուծումը, սակայն հնարավորության դեպքում ցանկություն ունեն նաև այն գործնականում կյանքի կոչել։ Իրականում օնլայն ձևաչափով ինձ հետաքրքրում էր աշխատել տարբեր երկրների երեխաների հետ, իսկ հետո հանդիպելու ցանոթանալ Հայաստանում։ Իդեպ ես շատ եմ հավանել ձեր երկիրը, այստեղ ինձ ամեն բան դուր է գալիս։ Ես էլ եմ շատ հավանել մեր թիմը, մենք միասնական դժվարին աշխատանք ենք կատարել։ Շատ ուրախ եմ, որ եկել եմ Հայաստան ու հանդիպել նրանց։ Մենք մեծ ջանքեր ենք գործադրել, որ կարողանանք օգտակար ու հաջողված նախագիծ ներկայացնել։ Ոստի ակնկալիքներս եւս մեծ են։ Հիշեցնենք, որ կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադային մասնակցելու նպատակով Հայաստան են ժամանել 64 երկրի աշակերտական թիմեր։ Յուրաքանչյուր թիմում 4 մասնակից,
Olimpiadei մասնակցում են 3 դիտորդ երկրներ՝ Աֆղանստան, Բոլիվիա, Ֆրանսիա։ Արդյունքները գնահատելու են Հայաստան ժամանած միջազգային ժյուրիի ավելի քան 240 անդամները։ Իրականում սա շատ լավ հիմք է որևէ հետազոտական աշխատանք սկսելու։ Ես կարծում եմ, որ նախապատրաստական գործընթացը ևս հետաքրքիր էր, հատկապես որ այս ընթացքում շփվում ես տարբեր երկրների ներկայացուցիչների հետ։ Մեզնից յուրաքանչյուրն այդ ընթացքում փորձել է լրացնել թիմի մյուս մասնակցի բացերը և լիարժեք դարձնել նախագիծը, իսկ վերջնական արդյունքից իհարկե գոհենք։ Հաղթողների և մեդալակիր թիմերի անունները կհայտարարվեն հուլիսի 17-ին։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանում Դոմ Մոսկվի մշակութագործարարական կենտրոնում մեկնարկել են ռուսերեն դասավանդողների վերապատրասման դասընթացները, որին մասնակցում են Հայաստանի բոլոր մարզերի ռուսերենի երկամսյա անվճար դասընթացներ անցկացնող ուսուցիչները։ Ռուսերենի երկամսյա անվճար դասընթացներ Դոմ Մոսկվի Մոսկովյան մշակութագործարարական կենտրոնի կողմից։ Ռուսերեն դասավանդողների վերապատրաստման դասընթացների մեկնարկը տրված է։ Տեղի ունեցավ ճանաչողական միջոցառում, որին մասնակցեցին Դոմ Մոսկվի կենտրոնի կողմից Հայաստանի 10 մարզերում կազմակերպող անվճար դասընթացներն անցկացնող ուսուցիչները։ Մենք ունենք գրեթե բոլոր մարզերում խմբեր, որտեղ երեխաներին հնարավորություն ենք տալիս անվճար սովորել ռուսերենը։ Հիմնականում շեշտը դնում ենք խոսակցական հմտությունների վրա։ Մենք շատ ակտիվ գործունեություն ենք ծավալում այդ առումով, ունենք արդեն 6-րդ ռուսական կենտրոն ենք բացել և այդ գործը շարունակելի է։ Վերապատրաստման դասընթացն անցկացրին ոլորտի առաջատար մասնագետները։ Նրանք ուսուցիչներին ներկայացրեցին դասավանդման ժամանակակից տեխնիկան, լեզվամտածողության նոր արարություններն ու և ինտերակտիվ դասապրոցեսի հմտությունները։ Երեխաները այս դասընթացներում ստանում են լեզվի իմացություն, խոսելու հնարավորություն և ամենակարևորը, իրենք սիրում են այս դասընթացները, որ կարողանում են առանց ամաչելու և կաշկանդվելու փոխանակեն մտքերը տվյալ լեզվով։ Մեր հիմնական նպատակն է սովորեցնել երեխաներին շփվել ռուսաց լեզվով, սովորեցնել սիրել ռուսաց լեզուն։ Մենք սովորեցնում ենք ոչ թե մեծաշվով սովորեցնում ենք ոչ թե լեզու, այլ շփում տվյալ լեզվով։ Մենք սովորեցնում ենք, մեր նպատակն է ծանոթացնել երեխաներին Ռուսաստանի պատմության, Ռուսաստանի մշակույթի առհասարակ այն ամենի հետ, ինչը կապված է Ռուսաստանի, Ռուսաստանի մայրաքաղաքի Մոսկվայի հետ։ Մեր աշակերտները բավականին մեծ սիրով սպասում են մեր դասընթացներին, գալիս են և չեն ցանկանում գնալ։ Կենտրոնի ղեկավարը բարձր է գնահատում ուսուցիչների հետ այս գործակցությունը և կարծում է, որ նման դասընթացների միջոցով ռուսերենն էլ ավելի կբարելավվի։ Շատ կարևոր է, երբ ուսուցիչը պրոֆեսիոնալ է, քանի որ նրանով է պայմանավորված աշակերտի պրոֆեսիոնալ մակարդակը։ Մենք մեծ ուշադրություն ենք դարձնում երեխաների կրթությանը և դրա տարածմանը, իսկ այդ հարցում մեզ օգնում է Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Մենք նաև գործակցում ենք ռուսական առաջատար բուհերի հետ։ Ուզում եմ, որ մեր երկու հայ և ռուս ժողովուրդների բարեկամությունն ու ջերմ հարաբերությունները հարատև լինեն։ Դոմ Մոսկվի կենտրոնը ռուսաց լեզվի անվճար երկամսյա դասընթացներն իրականացնում է 2019 թվականից։ Հազարավոր երեխաներ կրթվել և բարելավել են իրենց ռուսերենը հենց այս կենտրոնում դասավանդող մասնագետների շնորհիվ։ Ռուսերենի անվճար երկամսյա դասընթացներին մասնակցելու համար հայտերն արդեն ընդունվում են։ Աննա Ղազարյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այսօր վաղ առավոտյան Իսրայելի ռազմաօդային ուժերը ռմբակոծել են Գազայի հատվածը։ Տեղական աղբյուրների վկայությամբ հարվածների թիրախում են հայտնվել Գազայի շրջանը վերահսկող Համաս շարժման երկու ռազմաուսումնական կենտրոնները։ Իսրայելական բանակը Գազան հրթիռակոծել է այն բանից հետո, երբ այստեղ տեղակայված պաղեստինյան խմբավորումները կեսգիշերն անց 4 հրթիռ են արձակել իսրայելական Աշկելոն քաղաքի ուղղությամբ։ Հրթիռներից մեկը ոչնչացվել է իսրայելի հակաօդային պաշտպանական ուժերի կողմից, մյուս 3-ը պայթել են քաղաքից դուրս գտնվող Ամայի տարածքում։ Միջազգային ուսնորությունները տեսաշարով։ Հուլիսի 10-ին և 11-ին Իսպանիայում դիտված անոմալ շոկ եղանակը 43 մարդու մահվան պատճառ է դարձել։ Այս մասին հաղորդում է Կարլոս 3-ի անվան առողջապահության ինստիտուտը։ Նշվում է, որ առաջին օրը մահացել է 15 մարդ, իսկ երկրորդ օրը 28։ Ըստ կանխատեսումների 7-ի բարձր ջերմաստիճանը կարող է հասնել +44-ի։ Ռուսական ուժերը հրթիռներ են արձակել Ուկրաինայի Նիկոլաև քաղաքի վրա։ Նիկոլաևի մարզային վարչակազմի ղեկավար Վիտալի Կիմը տեսանյութ է հրապարակել, նշելով, որ քաղաքի վրա առնվազն 10 հրթիռ է արձակվել։ Վնասվել են քաղաքի երկու խոշոր համալսարանները։
Դոնեցկի ժողովրդական հանրապետությունից էլ հաղորդել են, որ ուկրաինական ուժերը գրադ համակարգերից գնդակոծել են Յասինովատայա բնակավայրը, մեկ խաղաղ բնակիչ վիրավորվել է։ ՆԱՏՕ-ի անդամ երկրների կեսն արդեն հաստատել է Դաշինքին միանալու Շվեդիայի դիմումը, այս մասին հայտարարել է Շվեդիայի արտաքին գործերի նախարար Ան Լինդը։ Դանիան և Կանադան առաջինն են վավերացրել արձանագրությունը ստորագրման հաջորդ օրը։ Երկու երկրներ, Սլովենիան և Լատվիան, 5-7-ի ստորագրել են փաստաթղթի տակ, ուրբաթ օրը այն հաստատվել է Խորվաթիայի խորհրդարանի կողմից։ Ռուսաստանի պատասխան պետդումայի պատգամավորների դեմ պատժամիջոցների անձնական պատժամիջոցները սահմանել Ճապոնիայի խորհրդարանի ստորին պալատի 384 պատգամավորի նկատմամբ, նրանց արգելվում է մուտք գործել երկիր։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը հետախուզում է հայտարարել նախկինում հայտնի լրագրող 1990-ից 2000-ական թվականների ռուսական հեռուստատեսության կենտրոնական դեմքերից Եվգենի Կիսելյովի նկատմամբ, որն այժմ աշխատում է հակառուսական ուկրաինական ալիքներում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կշարունակի տնտեսական ճնշումն Իրանի դեմ, սպասելով, որ Իսլամական Հանրապետությունը վերադառնա գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի իրականացմանը, ասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Նա նշել է, որ Իրանի հետ գործարքը օրակարգում է գործողությունների համատեղ համապարփակ ծրագիրը, կախված է Թեհրանից։ Նիդերլանդները կքննարկի Ուկրաինայում ռազմական հանցագործությունների հարցով առանձին միջազգային տրիբունալ ստեղծելու հարցը։ Արտաքին գործերի նախարար Վոբկե Հոգստրանն ասել է, որ հատուկ տրիբունալ է անհրաժեշտ, քանի որ ոչ Կիևը, ոչ Մոսկվան միջազգային քրեական դատարանի անդամ չեն։ Այսքան այժմի համար, մենք կրկին եթերում կլինենք մեր հիմնական թողարկմանը 19:30-ին մինչև այդ ժամը։